Բայց եւ բոլորին ձեզ եմ ես բրավլե դաքսակապես ու ժողովրդս մի զարմացի որ ես հիմա վերևն եմ ու ժողովրդս ամ գիշերա համ քամիա կարոչ գժանոցը Նայ մի խոսքով նախորդ սերիան եթե չես տեսի անպայման նայի իսկ ես շոուտս նախորդ սերիայի կոմենտները կարդացի ու դու գրել եք սաղաթ Ֆենիքսին հետևի ու ես շոուտս նկատեցի որ իրոք Ֆենիքսում շատ օրինակա միտեղ ոնդեղ իրեն տալիս են ինչ որ մեղը ով տակությունա պահում եսիմինչ ու շոուտս այսօր չեք պատկերացնի բայց ես Ֆենիքսին հետևեցի ու դաժե եթե չեք պատկերացնի նիտայի հետ իրանք մտան իր տուն ու սկսեցի ինչ որ բանից խոսել իհարկե ինչից են խոսում եմ չգիտեմ բայց ես մոտավորապես այստեղ շոուտս իրանց լուսը Չո, հինա իրան կայց, պս, հնիտա սաղ կնաց են, սա, ես ինչ հա Ֆենիքսի վրա, չո, Ֆենիքսի վրա բրոնյա է, ոսկե գույն բրոնյա, աստու գել եմ սաղ կնաց են, էդ ինչ հիտարքիրա Ֆենիքսին որ դու ծես բրոնյա, միրբ է, հաստատ բրոնյա եսիք, թե չու շորել է, հաստատ, դակս, ինչ պարզում է, որ կնաց են, դակ ինչ որ իտեղ է պատրաստում, ժո, ուտուս էթեն, բացի արջից, Անո, արշտեն կայնացրել են որ, հա, այսքան զգուշ պետք է ալենք, սոտիկի արջը կա։ Դուք շուտով այսպես քել փախկվենք, որ մեզ իրանք չտան, բայց մենք իրան ստենանք։ Հետը քիրական չէ։ Այ, իսիշ բրոնյա, так ես вообще չգիտեմ նախ էսիշ բրոնյա, որովհետև ես գիտեմ բրոնյան երկու տեսակ կա, ընդամենը գեմից ու կրիստալից։ Լավ դե քել այդ հանք քանի, հա, ջուրս ինչ տեղ են այդ օքեյ, թոյթան, եսը կնայեմ որտե՞ է, սա կարա մետներ դեթամ, խաբար չեմ։ Так, իսքին իրանք կամած քայլում։ Նո, եւի մտածում են մարդ չէ լինի քնից։ Դուքս, օ, ու ինչ որ տակությունա կստացի տալի իր բրոնյան։ Հետարքի, օ, ես ու՞ր են գնում։ Հետարքի իր ժողովուրդս։ Դուքս իշնում են ներքև, տաքս։ Ուրեմն, ինչ ունենք մենք։ Ունենք Ֆենիքս, ունենք Նիտա, ովքեր որ գիշերվա 1000-ին ժողովուրդս դուգելով, որ ոչ մեկ քնած չլինի, օյ, քնած լինի, սաղ էլի տիպը քնածելն են։ Հա, իրանք մտան եսին որտեղ, տաք Շանդոլիզ, ես իհարկե չգիտեմ, եսի ինչտեղ են իրանք մտել ժողովուրդս, բայց ես մի հատ պլան ունեմ։ Ուրեմն, հենց հիմա այդ ու մենք սպասում ենք առավոտը բացվի սաղ իրար գործերով, եթե կու մենք թակուն ժողովուրդս մտնենք Ֆենիքսի տուն, ու մի հատ իշնենք ներքև, տենանք թե այնի իրանք ուր են գնա։ Ա, կամ խեմ ես սպասում 1000 տարի է հա։ Դա կարի ես պրոստը հիմա ներքև գիշնեմ, կտենամ թե դի ուր են իրանք եթում ու հետո արդեն եզրակացություններ կկայացնեմ։ Սուպեր մարտի ինչ նկատեց, ատա պրոստը գժանած։ Так, спаси իրա, մեր պես թե ոնց չա։ Կարո՞ղ ես նկարի միջով անցան։ Չէ, դա, ա, ա, իսկ քան դա կուսո միրանք ստեջեն։ Եթե իրանք ստեղել են ժողովուրդս, ի՞նչ թենցի շատ-շատ բան նստացնեն։ Օ, ես ինչ ա։ Չո, այսի, ես ինչ որ աբսիդիան է, ես էսի գիտեմ։ Բանկը թալանելուց սենց բանկ կար, ես ինչ, ես սրան նման քարը ու ինչ որ պորտալի նման տեղը։ Հետաքրքիրա։ Так, ես իհարկե գիտեմ, էսի ինչ պետք է անենք ժողովրդս։ Կարոչի, ես այն օրը Ֆրանկից իմացա, որ բանը, так, սպասես, ոնց եմ փակում։ Օ, որ ժողովուրդս։ Так, սկայ որ արջստե, արես որ պետք է փախնեմ արջից, так, սպասիլի բալկոնով փախնեմ, դենամ բալկոնով կարամ, եթե Ահա, հոլա դե ծարչուկ, բալկոնով է կարանք այդ անք։ Սյո ժողովուրդս։ Так, կարոչի, նայ, Ֆենիքսի հետ է, Ֆրանկի, Ֆրանկի հետ խոսացի ու ինքը ասեց, որ բուլը ժողովուրդս մեջ քաղաքի գտնվում է, բրավլեցիամ, այն ջրի քաղաքում, հա, հենց այնտեղ է գտնվում ու այնտեղ ինք ժամանակավորապես կուզնեցա։ Так, դարփին էլի ոնց որ, դրա համար ժողովուրդս իս առաջարկում է այդ անք իր մոտ ու իրան ասենք, դե ինքը բրոնյաների հետ կապ ունի։ Так, երկի արջը որ ստեղ է, ես պետք է արջից մի ձև փախտեմ։ Так, ես կկարանաք, ես թռնենք, օփ։ Ֆուխ, նո արջկային ժողովուրդս վերև չի կարող նայ, մենք պրինցիպի, հա, հանգիստ կարանք սենց այդ հանք, սենց այնք, սյո, ֆուխ, մեզի ոչ մեկ չի նայում, արջնել են կոմանդայում, Շանդալիզ է, ու սյո, գնացին, ու գրմրմրմրմա, բայց չգիտեմ, մենք պախանք ժողովուրդս ու այդ մենք դեպի Պրավլեցիա ու պատմենք ես նորվա մեր սաղտեսացը բուլին։ Խոպա, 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 վերջապես ժողովուրդս իմ սիրելին ավակով ես հասավ տեղ ու արդեն առավոտն է դաշ բացվեց։ Կսեցի, խնդարոնն էր, որ Ֆենիքսի քաղաքից այդքան հեռու չէր Բրավլեցիան ու տակ շտո կարանք շուշուտ այդքան գանք ստեղ։ Բայց իհարկե ավելի լավ կնի, որ մենք շուտ կարանանք ժողովուրդը։ Կսեցի, ամենակարևոր բանը, եթե ես բուլին հիմա պատմեմ ես եղած չեղածը, բուլը ասի, որ հնարավոր է այդպես բրոնյա ստեղծել, ես չգիտեմ խիվխի, վստահ եմ, որ դա մի միլիարդ անգամ ավելի ուժեղ բրոնյա է, քան մեր լուբոյ բրոնյա, որովհետև իրան գախնի են պահում, ինչ գախնի են պահում, դա ուրեմն ինչ որ կարևոր ուժ ունի։ Вот, ու մենք կարող այդ բրոնյայի շնորհիվ կանանք Bravel Town-ը հետ բերենք ռոբոտներին ջախջախենք։ Ну, բայց այդ իհարկե իմ մտքերով։ Ой, իմ անկեշ, մռացել եմ աննը։ El Primo, Leon, Leon Fonseca, El Primo, я на мռացել եմ։ El Rey Primo, я сейчас и кон, ինչպես ես, мой братик։ Don't you see chase canal, а? Բարևսակ, привет, привет, ես ինչ ես, ոնց եք, ոնց եք։ Բրե Bravel Town-ը, բարև, բարև։ Так, короче, Leon, ты иди, пти окна շատ
շուտ։ Կարաս ինձի ասես, խնդրում եմ Bravel բանը, բուլի տեղը էլի ձեր քաղաքում, որ նոր եկելա Bravel Town-ից բուլը կուզնես, որ եկելա ձեր մոտ, որ խնդրեմ տեղը կասես իր տան։ Ինձի ասել են, որ ինքը ինչ-որ բաշնյայի վրա է ապրում, ես իմ ուր, հա, հեն։ Ոչ ասես, որ նայեմ, ոչ մի բաշնյա։ Հա, կարող ես իա։ Այս աստիճաններով, հա, հա, ա, վսյո, օքե, ա, պրեսճատ, վսյո, վսյո ժորդս, էլ մենք վերը հեպ ուսով եմ բուլի ստենակ ուրախանը, դե այկս, խոպա, հել անգստե, տակստեց, հել անգստե, արես իչ տեղաշան դոլիս է, դա կետո, а, я весь комплект так так сказать. Хопасте. О, Лиза. Булисимо, привет, братан. Hello. Вахэцэр? Ну, вахэнэр, баш, камбаш. Чэнгэдэ. Да, чэ, чэ, чэ мэгни. Не точно. О, парсак. Hello, братик. Вотс эс, булис. Ва, а тук френкиц эмэ ко тэг имацэ Шандолизе. Ба-ба-ба, кайфота, кайфота. Ոնց ես, ինչպես է քո գործը, այսինքն չես ապրել ասես բաշնիի մեջ։ Նու, տիպը, կայֆը ո՞րն ասես վերևելած։ Խաց ես մա լավա, քաղաքին վերևից ես տայեմ։ Էդ է իր գերեզգությունն ունի, էլի, ոնց որ ասում, կամած, ներքևում արդեն թանկ էր։ Ա, ներքևում արդեն դա թանկ էր։ Էդ երկիրը, էդ երկիրը։ Բանը հələ լսի հիլարիսկոմ, հիլարիսկոմ, կարճ է դա գործ ունեմ։ Ուրեմն, ես, չգիտեմ, գիտես թե չէ, բայց ես հենց հիմա բնակվում եմ Ֆենիքսների քաղաքում։ Ոտ, գիտես այդ քաղաքը թե չէ, արի տեից սկսենք, հետո ես քեզ կասեմ, հələ դու ինձ ասա, դի փսիխ, ինչու՞ ոմը։ Ա, նո, տիպը Ֆենիքսի Հա, հացիվ եմ դե դիմանում, հետը, բայց ոտ, իսկ եթե անկեղծ ինչի տենց, հայտ հա, Ֆենիքսը լավ մարդ չի, նու ես հետի մաներից հասկանում եմ շատ դաժանը, նու հելը որ ինքի ինձի ոչ մի վատ բան չի, արե, բայց ես խոսք եմ տվել, որ կուժեղանամ, զատո իրա քաղաքից նայի, թուր ունեմ ահավոր ուժեղ, հակեր կա ունեմ, ու վսյո, ես մի ամսամ էչ ես երկու բան ընտամը նկարացավ եկալով, շատ դժվար առաջ եթելը, բայց դե մենք կարանք, լսի բուլ, բայց ամենակարևորը, որ դու ասում ես Ֆենիքսը լավը չի, էդի ճիշտ ես ասում, գիտես խի, որովհետև ես իրա քաղաքում գտել, կարոշի դու ինչ-որ մի բան լսել ես Ֆենիքսի բրոնյայի մասին, ճոգիշ, նու ցիպը որտեղ Ֆենիքսը մենակ ունի, դրա համար ինձ թվում է անունը Ֆենիքսը, նու կամ եթե անունը տեսի, մենք դնենք Ֆենիքսի բրոնյա, Ենի Բրաուլ Թաունին, էխ, դե հա, կակրաս լավ նորություն եմ կոմար, էտել ես ակասըմ, դու մենակ ինձ ասվ Ֆենիքսի, գիտեմ, ոչ, կարմրոտը, ու վսյո, ու մենակ ունի բանը, Ֆենիքսը պարզվեց, կարոչը ես գիշերը տեսա, թե ոնց, Նիտան ու Ֆենիքսը վեկալեցին այդ բրոնյան, իջան ներքև, ու սենց շուր պարտալոտ տեղեր, ու ուր գնացին, ինչ այցին, այդ ոչ մեկ չգիտի, բայց տեղը գիտեմ այդ ամեն ինչի, շատ դժվար է դրա մասին ինֆորմացիան ճարելը, ու այդ երկիրը, ըհը, դրանից առաջ Ռոզան, նու չգիտեմ, գիտես թե չէ, բայց Ֆենիքսի հետ, է, բան է, Ֆրանկետ նույն քաղաքում մեղր է ծախում, ինքը բերել էր հատուկ մեղր, այդ մեղրը տակություն է պահում, այսինքն դու այդ մեղրը խմում ես, տակությունը պահում ես ու կարես դաժը մտնես կրակի մեջ, ոդ, այդ ամեն ինչ իրանք վեկայեցին ու այդ պորտալով եսի մուր գնացին, так что պտի իրար հետ գնանք, պտի իրար հետ գնանք, որովհետև կարող է իրանք գնում նեստեղ, որտեղի շնորհիվ մենք կարանք այդ բրոնյայից սարքենք, բաժանենք մենք բրավլերներին ու հետ բերենք Bravel Town-ը, հասա լավ միտքը, ну եթե իհարկե տամին չտենց կատելնի մենք ուզը հերոս կլենք իստ թվումա երևի ատակության համար խմում են որ հակնին Ֆենիքսի բրոնյան ես քանչ իդեա է ա բասա ասա դե ուրեմն արի հետս այդքան ուրեմն այդ քաղաք բայց հիմա դու արդեն ասել եթե դու մի քիչ բրոնյաներից խաբար ես ես առաջարկում եմ իստ թվումա գիշերով այդքան որ քնածլեն ոդ մնացածը դու գիշեր ա տես երկուսը նույն ձև ենք մտածում վսյո թույն արի լա ճանապարհին լիքի իրար հետ խոսալու բան ունենք ու կայֆոտ վսյո ժողովուրդս դե կանդիպենք ոնց որ ասում ա գիշերը հուսով եմ որ ամեն ինչ լավ կստացվի վսյո բուլիսիմո արի եթե վիցես փուխ կամած կամած արի հանկարծ ճոգի ստե մի հատ արջ կա այն պատմել էլ մի քիչ առաջ այդ արջը վեշնի գիշերները քնաշի թոս այդ արջը հորո թոս գիշերները ինչի՞ չքնաշ չես հա բան գժանոցա տակ սյո մենք պետք է հիմա մի ձև մտնենք ոնց որ ասում Ֆենիքսի տուն ժողովուրդս ու տենք ինչ են կամ տակարի պատի տակով ուրեմն Ֆենիքսի տունը ագրավա ճոգի սենց ոտ նկարած ուրտեա տունը արի արի հեսա այս ծառերը անցի ասա իրանց քաղաքի ծառերին սիրունը ծառերը անկեղծ դուրս գայսա տեքս հեսա Всё, всё, Хеса, пана Туна. Всё, вази. Вази, а у меня карвер вази. А у меня карвер вази. Текс. Всё, тур разгушпацмик. Опа, ага, ари, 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 ари. Ари, Матинес. Матинес, сурес. Матинес, ага, паги. Фух, камац, камац. Покара, пана, Феникса кнецали. Текс, что вы уртес? Кайсинкс. Так, ту стих кайни, мят тайна кнеца, тече. Мартес, или? Так. Хопа, хопа, хопа. Эхе. Բրոնյավ է քնել, իհարկե չգիտեմ թե ինքը ինչի համար է բրոնյավ քնել, բայց դու ուր ես, ուր ես, հելի վերև բրոնյան նայ քնածա, վրան է քնածա հենց, եւի մորած լահանի, կամ վախնամ ես ցույց տալու, նո կարող չգիտեմ ժողովրդս, հա տեսար, տեսար, ասա գժանոցա,
դու ճոգում ես տակությունը, միցե իրոք շոկ է իրատունը, հատզից ինչ սիրուն, հո սիրուն էլ ամազանյամ, սյո արի ստեղ, արի, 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 սյո իչի, դավայ, իչի, իչի, շուտարը, շուտարը, դիկս, սյո ժողովուրդս, ես տեղեց սենց, ստեղ կարամ էր հետևիս պագենք, էհի, ո Սյո, գնացինք, այս էլ պորտալնա, հիմա նավսյակի ես բրոնյա հակտեմ, չգիտեմ, դու ունես թե չէ բրոնյա, Սյո, իմ տնից կար ընդեղ, չո, այսքն իմ տնից կար ընդեղ, ինչ են շէ, այդի կոտ ունիս չիր, այդի բաններ, վիկինգ բուլներ, դուք իրար չեք ճանաչում, դա շին եմ բրավլերների ոտոցը, բայց ինքն ես տեղի բուլնա, բայց ինքը կուզնես չի ինքը բաթլ պասի տեժնա Ա, բատլ պասը որն այս կեզ բացատրեմ, լավ, արի ետե ետեկո բացատրենք, արի հելի, գնացինք, վուղ, ժողողությություն, չգիտեմ ուր են կետում, բայց, սյո, ապաստի ասկուշ էղի, Ա, չէ, ապաստի չէ, արի, ես ուխորդրի, չոյսիշ տեղը, Տեյակ, շոքը, աշոքը, ահավոր շոքը, տաք ուրեմ նարիս, տե ինչ-որ դրներ կա, տաքս, ես ինչա, ուրեմն ես եմ ինչ փոշի է, տաքս, իս դուրը խետ բացում, ով կա, ոյ, որ ես ինչ կենթոնիա, հելում ավերը, ա, ես կա, ա, բացի դուրը, ոտա, Ակ եսի ես ասկացա աշկիս ինչա, բրոնյան պատրաստելու բաներնա, կենթանիներնա, ինձ թոմա տենց աշխատում, չգիտեմ, տաքս, ես ինչա, ստե ինչ-որ շարիկա, ոյ, ես ինչ տեղ կա, ստեղ, դյակ, հետար կիրա ժողովուրդս, տաքս, ստե ինչ-որ շարիկա, ոյ, արի ես ինչնա, բա խարա, ես սրանք են է խպում, արի ստե, որ ես ինչ կենթանիներ են, ես ինչ տա օրինակ ամեն ինչ, տաքս, հոքեր լավ լսպասի են կոմ է լետրանք միատ տենակ են կոմ ինչ կա, գալս ենք ես կոմ, տաքս, տեղ երկու ճանապարհ կա, տաք լավ դավա ես, ես ինչ ա Հավեր? Ես ինչ հավեր են? Չու, հավեր? Սորկան հավեր? Սորկան հավերի խեն, խեց ինչ որ ոսկե գույնոտ հավա, ու մեկի աշկերները սաղի սպիտակ պայպլունը, բուլը չէ շշմեր բուլ, մի բան ասա, ով ոչ վերջապե, ինչ այդ հավ չէ իտես է, սրանք վենիքսի հավերն են, իրանց մասին լեգենդներ կան, չո, այսինք խի ինչա որ ինքը, արագ, ինչա որ, ճարթի, ան, խնդրեմ, հետո, Վարի չտա, այ պախան, պախան էր կոգտակտաս, բաս, միոպե, պախան, շատ տորիս, ոչ, մի չորսատ պախան, իմը մի հատ ինձ ասետ լեգենդըտ ինչ հասում ես, հավերին ինչի բաս թողեցինք, սյո, հրաշկ, պտի խպենք ես հավերին, չգինեմ էլ պրոստը, դու ինձ ասա, դաս ես պրոստը ժողտոս, չորսատ հավշան դոլիս է, հե, վու հավիկ դավե մտի ներս, իրանց ինչ պետուրները շատ թանկարժեքը, ահու բրոնյայ վրա էլ է օգտագործում, թե չէ, տեյակս եթե թանկարժեք է ժողորդս, գոլդ կայնով կարակ ծախենք երևի, իրանց պետուրներից է սարգվում բրոնյան, ահա, ոկե, ես կեզ ասկացա, տաք հավիքներ ներեղություն, բայց դուք մե, վախ շանդո, բայց սովորական պետուրը, ես ինչա որ, ահա, թե ես պետուրը պտե հետո ներկես, ան լավ չգինեմ, ան կեզ ես սովորական պետուր, ան մեկ էլ միս, հավից միս անգնեմ, շանդոլիզ է պրոն, ձու, կողածու վեկալ ես կոմոտ կսարքես, էտի ներկվում ա, վերցրա, ահ, ձուն է վեկալը, դյուրակս, խոպա, խոպա, վսյո, վսյո, հետ գնա, դա մենք ես հավերի, ես այսա վսյո, վենիքս ենք իմանան ես հավերին ձերակտավ, վսյո, արի շուտ է թանք աղպերական, բայց ես բլոկը որ սենց դրյացա, եսի ոչ ինչ, դիեք, իսկ իշկալի անել, Տաք, արի միատել ես վերևի մասնայինք տենանք ես կոմ ինչ կա, տինեքս, իսկ ես կոմ ժողոցս իշվոր բլոկը, տաք, ոկեի, ոկեի, տաք, ստեից ինչ-որ ոնց ասկսեն ինչ-որ բլոկ են մանգալի կետ, ես ինչ բլոկը, տաք, բուլ արստե, արի ես մսերը թողենք, ստեղ մտացեն իրանք են կերել, հա, դավայ, ետ մսերը թողատեղ, ու ամեն մի տեղից մի հատիկ վեկալ, մի հատիկ նմուշ, ես ստեղից ինչ-որ բլոկը կա, այսեքը վեկալ եմ, ժողոցը Ի հատուկ իզումրու, չո, իզումրուտ, իզումրուտ, ես չանաչեցի ես բլոկը, հես իզումրուտ է, ան, ինքի իշոր կարմիշտ է կստուրև է, բայց իզումրուտ է այդի ոնց ասկծը, նո եվ ոնցոր իզումրուտ է, ո, դզեց, չգիտեմ իարկե ժողորդս ես կան բլոկ, ես կան ինվորմացիա, ինչներ պետք ան ես ձուն, ան ես սաղ կեզի տարիս եմ, դու քոր լաբարատորիամ կպորձես, ու ես վաղ անպայման կգամ քոմոտ տենամ էդ բրոնյան ստացես, թե չէ, արի վսյո հետ էտանք, վեկարեցիր մնացածիս նմուշներ, ուսումնասիրենք, հա, անպայման կուսումնասիրենք, սյո ես ինձ դուրա գալի, իհարկե, սյո կայֆո, վախարը մի ատել հավ, հավիկ ճան կներ ես, արը մենակ հավից ուտելիք հանգնում, դրա համարը երևի, ես կան բան, ոչ, նո, ոչ պոպուլար, նո,
Ոնց ասեմ, ոսես այդ բրոնյան էլի։ Հա, արի լավ, արի լավ, երիկա խոսանք, արի վсё հետ ենք գետում։ Всё, հուսան բան չենք փորացել ժողովուրդս, սախ լավա տաքս։ Խոպա, всё շանդոյցե։ Բոլ, բոլ, հետ արի։ Չո։ Ինչա, ինչա եղել։ Ոնց գոռած որ ես ցերի ցենցերի պորտալով լսեցի։ Ասա այ տղա ջան, ասա։ Ինչ անենք։ Հաստատ վերջ։ Նու հա, նայենք ո՞մ գնացինք փետուր։ Դու վեկալիս չես տեղ էս նմուշներ այլը։ Նու տիպը նմուշներ վեկալիս։ Հա, լավ, խառնել է։ Հա, բա վсё, ու գնացինք խառնել է։ Արի, արի, կարևորը պետք է շուտ այթանք ժողովուրդը ստեից, որ հանկարծ մեր վրա ոչ մեկ չկասկածի շանդոլիզը։ Դակ նայ բուլ, հիմա ստեղ պայմանավորվում ենք ու դու քաղաքից այթում ես, արիսկում, արիսկում։ Նայ, ուրեմն, հիմի դու գնա վերև։ Հա, նայ, ես այթում եմ, դու հետո դուրս ես գալիս ստեղից։ Բուլ, որ եթե քեզ տենան, ըհը։ Ահա, ցպա որ ինձ տենան, ես քեզի ասեմ ու դու փախնես, հենց կգաս դուս։ Ահա, բրցնես կգամ դուս։ Ահա, վсё օքեյ, ուրեմն ես եթում եմ, դու ուրեմն մի քիչ հետո դուս կգաս քո համար։ Գետասքա։ Դարի հետևիցս ի՞նչ ես նստե, հաստատ քնած են արիստե։ Ահա, վստիկ այ կրակացին արես, հավերը պրոստո։ Սխստեն, ան, ես քեզ։ Տենք, խոպա ժողովուրդս, ես էսի քիչ արդեմ։ Տենքս։ Լոր գիշերը։ Ահա, ֆուֆուֆ, տոշնել ժամ ենք եկեք, գնա գնա։ Տենքս, էսիս դե դնում ենք։ Խոպա, վсё։ Վազեցինք, պրոստ ինչքան ուժուն ես վազեցինք։ Всё, տաքս, տաքս, օրը ինչ չեղավ։ Всё, փուխ, դավայ բուլ, գնա վազի, դավայ։ Դու վազի, ես կգորամ։ Գնա ու հենց բրոնյա սարկվի կամ բան, ես վաղը կգամ անպայման քո մոտ։ Դավայ, կա կա կա, այո, հա, մի բան կանենք։ Փուխ, շողորձս, պրոստ կժանոթ շանդոլիզը։ Ահա, դուքսաց ինձ կա, պետք է բան անել, հետ էլ մի քիչ շախտափորել։ Հա, ինչ էի ասում, գժանոց պրոստ ժոտակես բրոնյես արի անենք, որ անկաշ չկասկածեն մեր վրա։ Հա, գժանոց, ես վաբշե չեմ պատկերացում, թե դի ինչներին էր պետք իրաց, նայ, փետոր, եսիմիջ սս կլոր շարիկ, եսիմիջ բլոկ, որը քանդում ես կարմիրա, բայց քանդում ես քեզի տալիս այ իզումրուդ, ես այդպես բաներից վաբշե խաբար չեմ ժողովուրդս ու չգիտեմ թե ինչներին է իրաց պետք, բայց օ, քսես ես, ես ավես բարի մարդ ով եք, քանդելա ու այսքան թողելա ինձ, հետից դուրագալի ժողովուրդս, մենք էսյան կսախ կփոխենք, որտեղ մեզ XP-ը պետք, ահա որ քիչ որ մի հատիկ է էլի, ոնց որ ստանանք մեր ենք նվերը, տեքս, խոպա, նվատ չիվիճակ ես բրտեջ։ Ա, լավ, ես հասկացեց, սա շախտան, մեր շախտայի պես ենք իրան դժվում փչվում, այլ ոնց որ ռուդաները հավաքվում են, հայտնվում են, ու դրա համար էլ սենց է մոտ տարբերպես։ Ժողովուրդը չգիտեմ, այսօրը սերիան շատ տարօրինակ է եւ իսկ մեր մոտ կստացվի բրոնյան սարքելը, եթե մենք սարքենք, ու այդ բրոնյանը լինի ուժեղ, պրոստ ու պատկերացրե ինչա կատարվելու։ Ես քեզ լուրջ եմ ասում, ես քեզ լուրջ եմ ասում, ենք վերջապես իսկ մենք կարողանանք այդ ռոբոտներից ազատվենք ու փրկենք ժողովուրդս, բրավո թաունը։ Այդ հաստատ։ Տաքս, նույն իմ հաշվարկներով իհարկե ես էս շախտան, որ փորում եմ, հելնելու եմ արդեն նախտ առավոտը, նախտ մաքսը, այ այդ մաքսը էլի, պետք է աշխատի աղբերժը։ Օհ, ջո, ուժող, ուժ։ Ներքև ենք փորում շանդոլիզը արդեն հող կամ իր գլխի վերևը։ Տաքս, ու կետանք ժողովուրդս կփոխարինենք մեր վեշերը։ Տաք, իհարկե ես ուստի լիքը հոմի զումրուդ ունեմ, համ գեմ ունեմ, ու տաք շտո ինստումա դաժե էսքանը հերիքա։ Всё, բրտանջ գիտավեցի գնացինք ժողովուրդս վերև, հուսանք որ մաքսը արդեն տեղումա ու իրանք սախ կան։ Ահա, սար փուխ։ Այսքան կոպիտ ասած, եթե մոտավորապես 2 րոպե էլ մնանք, հաստատ մեզի բռնելու էին ու հեչ լավ չստացվեր ժողովուրդս, բայց ինստումա նորմալ կստացվի ու պտիլը հասկանանք, թե այդ փետուրները, թե այդ ոնց որ ոսկե գույն փետուր, ես դեզ բան կյանքս մեջ չի տեսա ժողովուրդս, իրանք նկարվում են, ես իմ ինչ էին ելնելու։ Է, է, ալո մաքս, հորա մա, հորա ինչի՞ շատ աշխատում ես մարդ, ես Ֆենիքսին ասել եմ, որ մաքսին պրոստը հանի գործից։ Դա ասես էլ գնամ դրատու քննած արա շանտորիզ է, թե ասա այդ տղա ջան, պետք է աշխատես, որ ես գամ XP-ներս փոխարինեմ։ Դա է դուրն էլ բացա, մեր պետք դուր բացա, իսկ բո ֆակտո, արի արի ստեմ ստեմ, այսինքն խավից բարդ ինձ գորը։ Վի բարլի, ախբերական, ուրա մաքսը, նու ծած, ես եմ փոխանում։ Ա, դու ես փոխան, վсё, արի, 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 եթե ինձ 100 XP-ա պետք ձեզը պետք է։ Արի, ինձ կարևոր է 100 XP-ն 10, տակ, ուրեմն ժողովուրդս 64, ուրեմն անեսի քեզի մի հատ 100 XP, 192, այսքան չունեմ, վсё, մի հատ XP, ոդ 100 XP, շնորհակալություն, տանեմ ժողովուրդս տան բուլին, որ ստանամ մեգայաշիկ ու նվերել բացեմ, դա ախբեր ջան, տենքս, օ, արջուկ, քեզ շուտ այս չի տեսա, ինչ լավն ես դու։ Ուխ, պրոս լավ աչ բռնվեցինք արջուկի շնորհիվ։ Всё, վեկալ մենք էսի, խոպա դնում ենք ստեք, ստացի դու էլ դիրա քո լայք ու անպայման բաժանորդագրվի ալիքին, որ մենք շուտ հասնենք 100,000 բաժանորդ ժողովուրդս, այդ դրա մասին չենք մոռանում։ Տեքս, բուլ, վիկինգ բուլ, ես եկել եմ քո մոտ XP-ներով, ուր ես դու։ Տաքս, մեկ չասես վիկինգ բուլն է ստեցի, արա ոչ մեկ ոչ մի տեղ չէ, արա, որ, սպասի, չո, նիտանա,
Մեծ բաքսին փոխանում է Wizard Barley-ն, Bull-ին փոխանում է Nita-ն։ Հələ ի՞նչ է կատարվում, ես չեմ հասկանում։ Ո՞ր է Nita։ Դե կորմա ժողովուրդս վերևից։ Արջուկ ուրա տերդ։ Դե եկա։ Դա հասկացա որ եկար, ո՞ր է։ Տենք։ Աո, տակ էսքոմ չկա։ Wizard Barley ուրա։ Ներքևի չի։ Աչու ներքևներ։ Ա, երևի ուրիշ այդ բանը, Battle Pass-ի բանի մոտ է։ Նույն ժողովուրդս է դից։ Չի հետալ կրում, քանի որ մենք իջնել ենք ներքև։ Տակ մեր 100 XP-ն ու վերջապես վիկոլենք մեգա յաշիկը մեր վերջին ու լեվելը փոխենք 11-ից 20։ Այդ ուժեղա, այդ ուժեղա։ Ուր ես, օհ, ո՞ս ես։ Ա, պրիվետ Nita, տուն ինձ ին վերջին բոքսը, անես քեզի 100, ախպեր ջան։ Օ, Wizard Barley, բա դու որ լեվել ես օրինակի համար։ Ինձնից հետալ քիրա։ Ես օրինակ այսօր դարը 11-ից 20, բա դու։ Բա դու որտեղ ես։ Ախպեր ջան, քո լեվելը ո՞ր դա։ Դու զույզիս պոդքասթում ստեյ լավ նվերները։ 11, ա դու ես 11-ից 20, դասես։ Տակ, շնորհակալություն Nita, տակ ժողովուրդս, սյո։ Դնում ենք այս նվերը ստե, բացում ենք ու տենք մեջ ինչ էս։ Դու չմարաս, դնես լայքն ու բաժանորդակվես անպայման ալիքին, որ շուտ դառնանք 100,000 բաժանորդ։ Եվ բում։ Չա։ Nita, ի՞նչ պրիկոլան չի դատար կաու։ Կրակածին է, այսքան ես ուզես ասես վեկալելոյի տանը երևի մոռացել է, հա աննորմալ է։ Տեք, շնորհակալություն, շնորհակալություն, արջուկ Nita-ին գծի, ահա շանդույզ է, ֆուխ, դավայ, չ էլի թուր, այ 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 այ, լավ, ուսամ ժողովուրդս էս թուրը փոխարինեմ ու գոնե կոշի կը բարլի բարլի հլարի բարլի բարլի, դու քո թուրը ոնց ինչքան հիշում եմ, էս ուժեղ թրիշ էր, կարող ա վսյո տեկի ասենք ուզես, ա տես քո թուրը են առանց բանց փայփլունների, կարող ուզես էս փայփլուն թուրից քես տամ, դու ինձի 10 գեմից կոշիկ, ինչ ասես, ես գիտեմ որտեվ դու բլիք ես բրոնյա հանել, ինչ կասես, հետաքրքիր առաջարկա թե չէ, իմ արջուկ է, հե ֆու ֆու արջուկ ֆու, ես ունեմ դրանից։ Ա, հասկացա։ Ну ладно, մեկալեք ժողովուրդս իմ մեգա աչիկը, դուք էս վեկոլեք, ձրի մեգա աչիկ։ Всё, շնորհակալություն Nita, բայ-բայ։ Ну так շորտը սենց ստացվեց։ Կարիճ գրի կոմենտներում այսօրվա սերիայի մասին, հուսով եմ որ մեր մոտ մեր դրած գործ բուլի հետ կայֆոտ կլինի, բայց դրա մասին կամաց խոսում, որ մարդ չլսի։